agreement between the European Union and Georgia establishing a framework for participation of Georgia in the European Union crisis management operations. Վիլնյուսում պաշտոնական արարողության Վրաստանը եւ Մոլդովան նախաստորագրեցին Եվրամիության հետ ասոցացման եւ խորնու համապարփակ առևտրի համաձայնագիրը։ Ադրբեջանի եւ Եվրամիության միջեւ ստորագրվեց միայն վիզային ռեժիմը դյուրացնելու համաձայնագիրը, որը նախատեսում է արագացնել եւ պարզեցնել գործընթացը։ Սրանք թերևս գագաթնաժողովի միակ կոնկրետ ձեռքբերումներն են, գումարած գագաթնաժողովի հռչակագրի ընդունումը, մնացածը բազմաթիվ ելույթներ են, ասուլիսներ, մեկնաբանություններ, գնահատականներ, հիասթափություններ, վերջինը գլխավորապես վերաբերում է Ուկրաինային, որի իշխանությունները վերջին պահին հրաժարվեցին ստորագրել ասոցացման համաձայնագիրը, դա լինելու էր գագաթնաժողովի ամենահիմնական իրադարձությունը, որը սակայն տապալվեց։ Վերադառնալով հիմնական ձեռքբերումներին, նշեմ, որ Եվրահանձնաժողովի նախագահ Ժոզե Մանուել Բարոզոն ողջունել է Վրաստանի եւ Մոլդովայի հետ ասոցացման համաձայնագրի նախաստորագրումը։ Ես ուրախ եմ այսօր այստեղ գտնվելու համար, ականատեսը լինելու շատ կարևոր իրադարձության՝ Վրաստանի եւ Մոլդովայի հետ ասոցացման համաձայնագրի եւ դրա մասը կազմող ազատ առևտրի համաձայնագրի ստորագրմանը։ Մեր հարաբերություններում դա կարևոր անկյունաքար է, որը նոր փուլի սկիզբ է նախանում։ Նա հույս է հայտնել, որ երկու երկրները նախաստորագրված փաստաթղթերը արդեն որքան հնարավոր է շուտ վերջնականապես կստորագրեն։ Եվրամիության պաշտոնյաներին չհաջողվեց համոզել Ուկրաինայի իշխանություններին ստորագրելու ասոցիացիան համաձայնագիրը, այնուամենայնիվ Եվրամիության արտաքին քաղաքականության հարցերով բարձր ներկայացուցիչ Քեթրին Էշտոնը հայտարարեց, թե Եվրամիությունը ցանկանում է սերտ հարաբերություններ ունենալ Ուկրաինայի հետ։ What I would say is that the European Union's door is open. Ես ցանկանում եմ ասել, որ Եվրոպական միության դուռը բաց է, որովհետև մենք հավատում ենք, որ սա նշանակալից եւ կարեւոր է եւ Ուկրաինայի եւ մեզ համար, եւ ես իրոք հույս ունեմ, որ մենք որքան հնարավոր է արագ առաջ կշարժվենք։ Իսկ համաժողովը հյուրընկալող Լիտվայի նախագահ Դալիա Գրուբաուսկայտեն քննադատել է Ուկրաինայի իշխանություններին վերջին պահին որոշումը փոխելու համար։ Ես կարծում եմ, Ուկրաինայի ժողովուրդը հիասթափված է, կարծում եմ, Ուկրաինայի այսօրվա իշխանությունները ոչ մի տեղ չտանող ճանապարհ են ընտրել։